Ոստիկանապետը հրաժարական է տվել։ ԿՊ-ն հրատապ նիստ է գումարել եւ պահանջել վարչապետի հրաժարականը։ Վարչապետը Կանադայում տուն է գնել եւ արդեն երկրից փախցրել իր երեխաներին։ Հայաստան են ժամանել թուրքական հատուկ նշանակության գործակալներ, որպեսզի սպանեն ընդդիմության առաջնորդին։ Սրանք ինձնից հորինած հենց նոր տեղում հորինած մտքեր չեն։ Սրանք լուրեր են, չակերտավոր լուրեր են, որոնք տպվել են չնույնականացվող աղբյուրի Telegram-յան ալիքի էջում, Telegram-յան ալիքում, եւ հետո արտատպվել են կոնկրետ քաղաքական խմբի սպասարկող բոլոր լրատվականներում։ Հիմա երբ այստեղ փորձում ենք ասել, ինչի ենք մենք փորձում լրագրողների վրա ավելորդ ծանրություն դնել, լրատվականների վրա ավելորդ ծանրություն դնել, որ նրանք պետք է պարզեն արդյոք այսպես է թե այնպես է։ Գիտեք, եթե այդ նույն չնույնականացվող աղբյուրին Telegram-յան օրինակ Mediatort ալիքին հղում անող լրատվամիջոցները գրեն, որ արևը ծակում է, արևելքում ու մայր է մտնում արևմուտքում, դրա համար նրանց ոչ մի պատասխանատվություն չի սպասում, հարգելի գործընկերներ, որտեղ այդ հոդվացի հետ ինքնին խնդիր չկա։ Բայց եթե կա խնդիր հոդվացի հետ, ինչպես օրինակ Հայաստան են ժամանել թուրքական հատուկ նշանակության գործակալներ, որ սպանեն ընդդիմության առաջնորդին նյութի հետ, բնականաբար այստեղ կա խնդիր։ Եվ եթե լրատվամիջոցը հերիք չի, որ չի հասկանում, որ սա բացահայտ աբսուրդ է, իհարկե խիստ կասկածում եմ, որ չի հասկանում, չնայած չեմ բացառում նաև, որ գրպանը պարբերաբար դրվող տրցակներից աչքերը փոքրինչ կուրություն են ձեռք բերում, այնուամենայնիվ, եթե չի հասկանում, որ լուրն ինքնին աբսուրդ է, բայց դեռ մի հատ էլ չի կարողանում նույնականացնի, թե այդ ով է այդ չնույնականացվող լրատվամիջոցը, կներեք, ուրեմն շատ ավելի լավ է, որ այդ լրատվամիջոցը հնարավորինս քիչ մատուցի լրատվությունը մեր հասարակությանը, հարգելի գործընկերներ։ Այստեղ չի կարելի խոսել ընդհանրապես մամուլի սահմանափակումների կամ ճնշումների մասին, որտեղ Հայաստանում արդեն մի քանի տարի է, ինչ մամուլը դարձել է ընդամենը գործիկ, ընդամենը զենք ու շատ կեղտոտ զենքի դեպ, որտեղ այն ամենը, ինչի ես նոր կարդացի, բացահայտ աբսուրդ ու տխմարություն էր որպես այդպիսի։ Բայց մարդիկ դա հրապարակում էին ու հետո լուրջ դեմքերով լրագրողական բեյջը իրանց վրա կախած, ասում էին, մենք լրագրող ենք, դուք մեզ ճնշում եք, ոչ դուք լրագրող չեք։ Սա իմ մոտեցումն է, եւ առիթը օգտագործելով ուզում եմ այս ամբյոնից նախորդ ելույթիս հետ կապված մի դրվագի համար ներողություն խնդրել։ Ես անձամբ դեմ եմ քաղաքական գործիչների ընտանիքի անդամների հիշատակմանը քաղաքական խոսքում, եթե իհարկե ընտանիքի այդ անդամը անձամբ ներգրաված չէ ակտիվ քաղաքականության մեջ։ Իմ մեջ տպավորված էր, որ Տիկին Գրիգորյանի ամուսինը ներգրաված է, այդ տպավորությունը սխալ էր, դա նրա եղբոր մասին էր, այնուամենայնիվ ներողություն եմ խնդրում Տիկին Գրիգորյանից եւ շնորհակեմ հավատարիմ մնալ իմ այդ սկզբունքի, որ ընտանիքի անդամներին մեջ բերել չի կարելի, եթե իհարկե նրանք անձամբ ներգրաված չեն ակտիվ քաղաքականության մեջ։ Շնորհակալություն։ Ողջունում եմ պարոն Ալեքսանյան ձեր քայլը։ Արեքնազ Մանուկյան։ Ասում է, ինչ որ ուզում է ասա, ինչ որ փոքրիկներ, բայց իրականում դրանք փոքրիկ չեն, որտեղ երբ դու դառնում ես սատանայի սպասավորը, դու դառնում ես մեծ չարիքի մասը։ Դրանք որոշում են այս հանձնաժողովում աշխատանքներ իրականացնել առանց այդ գործի առաջամարտիկի հայ իրականության մեջ։ Եվ այսօր համամարտկային մակարդակով բացարձակ ժողովրդավարությունը շատ կարևոր բան է։ Իդեպ ասեմ, որ մի անգամից այստեղ ասեմ, վերջերս սահմանադրության ուղղությամբ քայլեր անող մարդիկ սկսել են արդեն գրագողությունը։ Գիտեք, գաղափարները նրա համար են, որ ուրիշներն էլ ընդունեն, բայց երբ այդ գաղափարները ներկայացվում են որպես սեփական գաղափարներ, հեղինակային իրավունք կա, ես դա վաղուց ամրագրել եմ, եւ միայն Հայաստանում չի, Ամերիկայի Միացյալ Նահանգների հեղինակային իրավունքների գրասենյակում ամրագրված է կատարյալ ժողովրդավարության իմ մոդելը, բանաձևը։ Հիմա դրանից ինչ-որ կտորներ գողանալով ներկայացնել որպես սեփական բան, պատիվ չի բերում։ Մանավանդ դուք միևնույնը, ասենք, ներկայացնում են այսպես, եթե որևէ պատգամավոր 2% չի հավաքել, կարող է իր ձայները փոխանցել։